Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը եթերում Ռևյոնը, ծրուցակիցս այսօր վերելք վերլուծական տեղեկատվական կենտրոնի փորձագետ Հայկ Խալաթյանն է։ Բարև ձեզ, պարոն Խալաթյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Խալաթյան, վերջին օրերին Հայաստանի արևմտամետ շրջանակը ակտիվորեն քննարկում է քնչական կոմիտեի տարածած հաղորդագրությունն առայն, որ Հայաստանում նախապատրաստվել է հեղաշրջման փորձ, մասնակիցները վերապատրաստվել են Ռուսաստանում։ Ըստ ձեզ, Ռուսաստանի ինչին էր պետք Հայաստանում հեղաշրջման փորձ նախապատրաստել, դուք ինչով եք պայմանավորում քնչական կոմիտեի այդ հաղորդագրությունը, և Ռուսաստանը կարիք ունի նման քայլերի դիմելու, չէ՞ որ իր ձեռքում ունի այնպիսի լծակներ, որոնք գործադրելու պայմաններում անհնար է, որ Հայաստանում իշխանապողություն չլինի։ Կամ առնվազն լուրջ խնդիրներ ներքական պատճառը։ Համաձայն եմ այդ, որովհետև Ռուսաստանը շատ լծակներ ունի, օրինակ, եթե ցանկություն ունենա, լուրջ սոցիալ-տնտեսական խնդիրներ ստեղծել Հայաստանում, եւ մի քանի անգամ նույնիսկ դրա մասին ակնարկներ եղել է, որ եթե Հայաստանի իշխանությունները կարծում են, որ փոխելով հարաբերությունները քաղաքական ոլորտում պահպանելու են իրենց համար շատ ձեռնտու հարաբերությունները տնտեսական ոլորտում, ապա դա այդպես չի լինելու, դրա մասին թե ԱԳՆ-ի ներկայացիչն է խոսացել, թե այլ փոցագետներ, բայց այդտեղ ուրիշ բան է հետաքրքիր, տեսեք, նույն հաղորդակցության մեջ որ ուշադրություն ես դարձնում, ոնց ասես կարմիթելով գնում են այն ուժերը կամ մարդիկ, որոնք ըստ Նիկոլ Փաշյանի կամ իրենց իշխանության իրենց գլխավոր թշնամիներն են, կամ Հայաստանի գլխավոր թշնամիներն են ճակվում, առանձին նշվում է արցախցիներ, որոնք մարդիկ են եղել, Ռուսաստան, ոնց որ որպեսի նայողը ես ենթագիտակցաբար այդ ուղիղի մեջ տպավորվի, որ դե Հայաստանի թշնամիներն են, թե ռուսները, թե արցախցիները եւ այլն, բայց այդտեղ շատ ուրիշ հարց է ցակում, իսկ իրոք եղել է այդ դեպքը։ Ես հիշեցնեմ ձեզ, որ մի քանի անգամ մենք հիշում ենք, թե իշմեք ԱԱԾ-ի տեսակցությունները կամ քնչական կոմիտեի նախկինում շատ ահմակահարույց դեպքեր, թե 44-րդ պատերազմից Պարթու Վանեցյանին էին մեղադրում զինված հեղաշրջում պատասխանելու մեջ, թե օրինակ Գագիկ Ծառուկյանին մեղադրում են տնտեսական հանցագործությունների մեջ, որ կապված իր հայտնի այդ Շանգրիլա խաղատան հետ, հետո մի տարի հետո պարզվում է պետությունը որոշում է ներել Գագիկ Ծառուկյանին եւ լիցենզիայի գումարը, այո, պետական բյուջեից վճարի, որը իրանք զերկել են որպես պատիժ, մստացումը ինչ խոստովանում եք, որ հանցագործություն չի եղել, եթե այդպիսի քայլ եք գնում։ Ձեր ասացների շարքին նաեւ ավելացնեմ ամենաթարմ ամենավերջինը։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի ազգային ժողովում հպարտությամբ հայտարարում էր, որ ԴՀԿ նախկին պետմիրան Պողոսյանը 1 տոննա կոկայինի հետ շատ ուղիղ կապ ունի, 1 տոննա կոկային, որը մտել է Հայաստան։ Օրերս ԴՀԿ նախկին պետը տալիս է հարցազրույց եւ ասում է, որ նախ փաստաթղթերում 1 տոննայի փոխարեն գրանցվել է 720 կիլոգրամ թիվը, անհայտ է թե այն մնացած կիլոգրամներն ուր են, գործը փակվել է, դատարան չի ուղարկվել, ով բանտում էր այդ պատրվակով դուրս է եկել, այսինքն մենք նաեւ նման պատկեր ունենք։ Դե դեք ժամանակալի չի, օրինակ Ռուսաստանում ես հետեւում եմ շատ մեծ ուշադրությունը դարձի Նիկոլ Փաշինյանին հայտարարությանը ՀԱՊԿ-ի հետ կապված։ ՀԱՊԿ-ը Հայաստանի անվտանգության սպառնալիքն է, նաև ապագայի, այո։ Եվ մարդիկ, բայց ի՞նչն է հետաքրքիր, դե զարմանում են, ասում են, դե բոլորը տրամաբանական հարց ես, մեթե թշնամիա ինչու ես մնում, դու սարի, նույնիսկ ձևական ինչու ես, բայց դե ուրիշ բան է հետաքրքիր, նույն ելույթում մի մարդ, որ հայտարարում է ՀԱՊԿ-ը թշնամի է, ապագայի համար Հայաստանի, ասում է, բայց եթե մեզ հուզող հարց է լուծում, մենք կմնանք, հլե, բայց ասում է, հլե տեսնենք այդ տոչկանի վազգատատն անցել ենք, թե չէ։ Հնարավոր է քնչական կոմիտեի այս հաղորդագրությունը իրենք դիտարկեն, այս իշխանությունը դիտարկի որպես անդառնալիության կետ, ասել կուզեմ, հնարավոր է նման հաղորդագրություններով Հայաստանի իշխանությունը հողը նախապատրաստում ՀԱՊԿ-ից դուրս գալու համար։ Չէ, ես չեմ կարծում, որ հենց դրա համար է, այստեղ ավելի շուտ ընդհանուր այդ աշխատանքները վարկաբեկելու հայ հասարակության աշկերում, բայց մեր իշխանությունը այնքան անկախատեսել են, որ վաղը կարող է Փաշյանը կանգնել, պրոռուսական հայտարարություններ անել եւ նույնիսկ չմտածել, որ գիտեք ինչ, մի շաբաթ կամ երկու շաբաթ առաջ մեղադում էի ոչ ուղղակի Ռուսաստանին, ՀԱՊԿ-ի տեսքով, որ մեր թշնամին ապագայ կամ նույն Ռուսաստանին իբր զինված հեղաշրջում պատասխանելու մեջ Հայաստան։ Հայաստանը ներկայացնող Նիկոլ Փաշինյանի կողմից նման ձևակերպումները դառնում են պատճառ, դառնում են առիթ, որ Ռուսաստանում արդեն
իշխանության բարձրագույն ղեկավարության կարկառուն փորձագետների մակարդակով Հայաստանը ծաղրի ցանակի է ենթարկվում։ Օրինակ շատ պարզ հարց է տալիս Զախարովան, ասում է, եթե հապկը ձեզ համար սպառնալիք է, ինչու եք հապկում, կամ եթե հապկը ձեզ համար սպառնալիք է, Ռուսաստանը ձեզ համար սպառնալիք է, Հայաստանի Հանրապետություն եկող ծորենի 90% գալիս է Ռուսաստանից։ Նույն գազը եւ այլն եւ այլն, եթե այդպեսի ճշտամին են, ինչու են շուկայականից ավելի զատ։ Ստե այլ հաց է, որ իրեն արդեն որևէ մեկը լույս չի ընկալում այսպիսի հայտարարություններից հետո։ Ես թվում է իրենք տենց վիրտուոզներ են խաղալու հասական կացքեր, բայց նաև պետք է շեշտ, դու եկի ղեկավար ես ընդհանուր իշխող թմին, որ դուք հայտարարություն եք անում, նորմալ երկրում պաշտոնատար անձի հայտարարությունը կշիռ ունեք։ Տեսեք, օրինակ բերեմ վերջերս որոշակի լարվածություններ Ռուսաստանի եւ Պակիստանի միջեւ, նկատի ունեք Սյունիքով միջանցքի հարցը։ Այո, բայց տեսեք, օրինակ որևէ մեկը, օրինակ Ռուսաստանին քննադատում են ոչ պատգամավորներ, լրատվամիջոցներ, բայց նույն ԱԳՆ-ի հայտարարությունում որևէ բան չկա, բողոքի նոտա, որևէ բան չկա, չնայած այնտեղ բանը։ Ես ի՞նչ ասեմ, որ մի տարի առաջ հակառակ դեպքեր եղել, ԿԳԶ-ի հետ կապված բացի ստացում է, որ Ռուսաստանը արաբական երկրների հետ հայտարարություն ընդունել իրենց հանդիպման հաշվարկներում, դե ոչ մի կը չէ կաշկանդվել, կանչել Ռուսաստանի դեսպանին եւ բողոքի նոտա տալ եւ բոլորն են թվել, թե ռուսական լրատվամիջոցները եւ այլն։ Դա ինչի մասն է խոսում, որտեղ ԱԳՆ-ում հասկանում ո՞ կա խնդիր, որը ցանկալի է լուծվի այդ խնդիրը։ Դա մեր մարդիկ փոցում են փակ դռների հետևում, ընդհանուր հայտարարի գան, հասկանալով, որ եթե նույնիսկ որոշ հարցում կարող են չհամընկնել, կացնեն, շատ այլ կարևոր հարցում համընկնում է եւ հնարավորություն են տալիս երկու կողմին դեմքը պահպանել եւ արդյունքի ասել։ Հիմա տեսանք վերջին շոգույի այցի արդյունքները եւ այլն, նույն պատասխան լրատվամիջոցները ասում են ամեն ինչ լուծված է, ընդհանուր մոտեցումներ են ցավացում։ Նկատի ունեք ընդհանուր կետ կա Սյունիքով միջանցքի բացման կամ չբացման հարցում։ Նկատի ունեմ, որ մարդիկ կարողացան հարցը լուծել, հասկանալով, որ հարցը լուծել իդեպ առանց Հայաստանի բան խաղացել։ Հա, բայց չէ, ես ուրիշ բան եմ նկատում, որ խոսքը գին ունի, մարդիկ հասկանում են, չէ՞, թե ԱԳՆ-ը կամ պաշտոնատար անձը հայտարարություն է անում, նորմալ երկրում կշիռ պետք ունենա այդ խոսքը եւ դեավլա ուշադրություն դարձնում։ Դա մալ իրանք աշխատեցին օֆիցիալ մակարդակով հայտարարությունը չանեն, դրանք արեցին որոշ պատգամավորներ, իսկ փակ դռների հետո կարողացան ռուսական կողմի հետ հարց լուծել։ Իսկ ինչպես։ Ինչպես կարողացան լուծել Սյունիքի հարցը փակ դռների հետևում։ Տեսեք, ստեղ ինչն է հետաքրքրի։ Նախկինում ռուսական կողմը միշտ ասում էր, որ նա Միջանսկին դեմ է, որ մեր հիշում եք, նույնիսկ ես էի հարց տվել Սերգեյ Լաբրովին, Տարվերչյան ասոլիսում իրա Օվերչուկն է նաև այդ մասին մի քանի անգամ շեշտել։ Բայց ես ստեղտեմ եմ ուրիշ վտանգ, ես դա մի քանի անգամ տաբե հացազուստեմ ասել եմ։ Հաշվառնելով այս ներկայիս Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը, Ադրբեջանը շատ ակտիվ աշխատում է թե Ռուսաստանի հետ, թե Պակիստանի հետ, որպեսզի նրանց ցույց տա, տեսեք, Հայաստանը դարձել է պրոարևմտյան, պրոամերիկյան երկիր, ձեր շահերին վտանգ է ներկայացնում տարածաշրջանում, դա մեր մի խանգարեք ինձ իմ նպատակներին հասնելու համար։ Ես չեմ բացառում, որ նույնակ նույն ռուսական կողմը շատ զայրացած լինելով Նիկոլ Փաշինյանի խոսքերով, գործողությունով եւ այլն, կարող է նույնիսկ չլինելով Միջանսկին կողմ, բայց արդեն Բաքվում հասկացել են, որ կարող են որոշակի ազատություն ունենալ գործողությունների Հայաստանի Ռուսաստանի թողտվությունը։ Բայց նայեք, խնդիրը որն է, Հայաստան որի ինչի մասին նախընտրում են շատ է չմտածել, չխոսալ։ Ռուսաստանը չի ասում Ադրբեջանին գնա հարցակվի Հայաստանի վրա։ Ինձ դա կարիքը չկա։ Ադրբեջանը մնում է մեր թշնամին։ Ադրբեջանը հասկանում է, որ այս պահին մենակ երկու երկիր կա, որ խանգարում են իրեն գնալ կողմ գործողության Հայաստանի դեմ, դա Ռուսաստանն ու Պակիստանն է։ Եվ նա փորձում է երկու երկրներին համոզել, որ մի խոչընդոտեք ինձ, իմ ծրագրերը իրականացնում, ես ձեզ շահերը հաշվի կառնեմ։ Եթե Իրանի հետ կապված մենք չենք կարող այն նույն պահանջները ներկայացնել, որովհետև մեր ռազմավարական դաշնակիցը չէ, պարոն Խալիչյան, Ռուսաստանի հետ այդ դեպքում հարց է առաջանում։ Մեր ռազմավարական սառեցված են, սառեցված չէ, նայն ամենայնիվ փաստաթղթերով Ռուսաստանը Հայաստանի անվտանգության երաշխավորներից մեկ ռազմավարական դաշնակիցն է։ Հայաստանի իշխանությունների հայտարարությունը դուս է գալիս, ոչ չէ։ Հայտարարություն է, բայց դա թղթով չեղարկում չէ։ Տեսեք, դա մայ դուք հացիկ դա սպասկանատուսը, իմ կարծիքով այս որոշակի լավացում եղավ դրա արդյունքում։ Պակիստանն ու Ռուսաստանը եւ եկան երկու ընդհանուր հայտարարի, քանի որ այդ երկու երկրների շահերը տարածաշրջանում համընկնում է, օրինակ տեսեք նույն Զանգեզուրյան միջանցքը, Պակիստանը առաջարկում է իր տարածքով անցկացնել, ով է դրա դեմ։ Առաջին հետին արևմուտքը ասում է, չէ, պետք չի Պակիստանի տարածքով
ճանապարհ, որը կապելու է Նախճիվան եւ Ադրբեջանը։ Եվ Հայաստանը ընդհանրապես կհայտնվի նաեւ Ռուսաստանում։ Դա իմ ես իմ սուբյեկտիվ կարծիքն է, ես իմ կարծիքով պատշական կողմը փորձել է ռուսական կողմին համոզել, որ նույնիսկ եթե ձեզ թվում է Հայաստանը պատժելու համար գնալու են այսպիսի քայլեր, դա կարող է լուրջ հետևանքներ ունենալ տարածքի շրջանում մեր երկուսի շահերի համար։ Համար մի գնացեք այդ քայլերի։ Այսինքն ինչ մի արեք, մի գնացեք, ինչ է ենք։ Մի թույլ մի փոխեք ձեր դիգոշում այս հարցում։ Եվ ըստ հայտարարությունների պատսական լրատվամիջոցների, այս վերջին շորգյու այցից հետո այդ երկու կողմերը եկել են ընդհանուր հայտարարի։ Ո՞րն է այդ ընդհանուր հայտարարը, որովհետև կա նոյեմբերի էքստերիտորիալ միջանցք պետք է չլինի։ Դա Փաշինյանն էլ է ասում։ Դա Փաշինյանն էլ է ասում, որ միջանցք պետք է չլինի, պարզապես ասում է, ես եմ ստորագրողը, ես եմ որոշում մասնավոր պահնորդական կազմակերպություն կանգնեցնեմ, թե ոչ։ Նիկոլ Փաշինյանը ինքն իր մեջ հայտարարություններ է անում։ Դա մեր այսօր ասում է, մինչև էլ ասում է Արցախի ժողովրդի անվտանգությունը իրավունքներ մեր կարմիր գիծն են։ Կես տարի հետո պարզվեց կարմիր գիծ չի։ Այստեղ պատասխանը նույն միջանցքը, նույն միջանցքի հացը ես չեմ բացառում, որ չկանչելով ստորագրությունը նոյեմբերի 9-ի նա փաստացի հիմքեր է ստեղծում, որ Ադրբեջանը կարողանա իր ուզածին հասնել։ Ունենք մի բանի են դեմ, որտեղ չլինեն ռուսները։ ԿՊԱԿ-ները ձեր ասացի պատասխանը ունեն, իրենք ասում են, այդ ինչպես է ստացվում, որ նախորդ իշխանությունները բերում էին ռուսական զորքը կանգնեցնում էին հայ-իրանական, հայ-թուրքական սահմանին։ Փորձագետները չէին ահազանգում, որ դա լուրջ խնդիրներ է առաջացնելու Հայաստանի սուվերենության հարցում։ Բայց երբ Խեղճ Փաշինյանն ասում է, ընդամենը պահնորդական կազմակերպություն կանգնի Սյունիքում, նույն փորձագետները ահազանգում են, թե դա սուվերենության կորուստ է։ Չէ, երբ որ ինքը ստորագրել է 9-րդ կետը, որը ռուս սահմանապանները պետք է գային, հետո իրեն կանգնում ասում են, դա Հայաստանի սուվերենության դեմ է, որ որևէ մեկը պետք է չվերահսկի, հիմա հաց է ծակում, ու ասում է ռուսների ներկա գտնվելը սահմանափակում է մեր սուվերենությունը այդ կոմունիկացիաների վրա, ջան, իսկպես դուք նկատեցիք ռուսները կանգնած են Պարսկաստանի սահմանին, եւ որևէ մեկը կասկածի տակ չի դնում, եթե գա արևմտյան մասնավոր ընկերություն, սահմանափակում է, չի սահմանափակում, ռուսը կանգնած է, չի սահմանափակում, արևմտյանը եկավ սահմանափակում։ Ես ինձ պատասխան, ինքը ասում է, չի սահմանափակում։ Ես կարծում եմ, իսկ իմ կարծիքով դա սահմանափակում է, որտեղ չեմ ասում։ Ամեն ինչով խի պետք է Հայաստանի մաքսայինու սահմանապան չկանգնի։ Ինչու պետք է հայ-իրանական սահմանին կանգնի ռուսը այդ։ Պարզ, եթե ռուսը սահմանափակում է, ու միակ այլ ընտրանքը դա ըստ մեր իշխանությունը, որը պետք է սահմանափակի, դա հայ մաքսավորն է ու հայ սահմանապան։ Ինչ օտար եկա կազմակերպություն։ Դոզ եթե ամերիկացիները գան, նախքին զինվորականներ ամերիկացի գան կանգնեն դե, իսկ մենք գիտենք, չէ՞, որ բոլոր մասնավոր ընկերությունները այդպեսի, այսպես թե այնպես կապված են իրենց իշխանությունների հետ։ Դա չի սահմանափակելու։ Ստացվում է, որ ռուսների պարագայում սահմանափակումը ամերիկացիների պարագայում չի սահմանափակվում։ Այո, իրենց դրամաբանական է։ Դա դրամաբանական է։ Ավելին ասեմ, տեսեք, մի շուգության մեջ մենակ մի դեպք կա, երբ որ խոսք է գնում մասնավոր ընկերության կողմից որոշակի վերահսկողություն կատարելու սահմանին։ Դա Սակաշվիլն է ստորագրել, թե կյանքի չկոչվեց, չնայած ինքը ստորագրել է։ Պետք է շվեցարական ընկերությունը կաններ Օբխազիայում եւ Հարավային Օսիայի հետ անցակետերին, որպեսզի առևտուրը լինի, բայց չեղավ դա։ Բայց դա ինչի մասին խոսում, որ փաստացի, որպեսզի հանկարծ չնշեն ու՞մ է պատկանում այդ սամանը, այդ տարածքը, որպեսզի Վրաստանը չճանաչի դրանց անկախությունը, իսկ իրենք իրենց չճանաչեն կամ Ռուսաստանը չճանաչի այդ տարածքը գոնե ֆորմալ Վրաստանի մաս։ Այդպեսի բան է, որ դեռ նույնի չեն նշում սաման, նշվում է աշխարհագրական կետ։ Հասկանում եք, այդպես է, որ հանկարծ որևէ ակնարկ չլինի, որ որևէ մեկը ճանաչում է պատկանելություն։ Հիմա ստացվում է Նիկոլ Փաշինյանը եւ դիմակիցները մեր տարածքը բերեն այդ մակարդակին, աշխարհագրական կետի։ Հա, էլի վիճարկվող, որ գիտեք ինչ, դե մասնավոր ընկերություն է, որ գոնե հանկարծ մեկը խնդիր չունենա։ Բայց իշխանությունը արդարացումներ է բերում, ասում է հերիք է նոյեմբերի 9-ին։ Իշխանությունը նաև Արցախի հանձնան է լիքը արդարացում բերում, Հայաստանի տարածքի հանձնելուն էլ է բերում։ Մասնավորապես ռուս սահմանապահների հետ կապված։ Փաշինյանն ասում է, երբ որ ստորագրել են, ռուսները շատ-շատ պարտավորություններ են ստանձնում, Լաչինի միջանցք պետք է լիներ, չկա ոչ մի բան, չկա, հիմա ինչու է ինձ Լավրովն ասում, որ ես սաբոտաժ եմ անում, 9-րդ կետը չեմ կատարում։ Խիչ են կանչում ստորագրությունը դիտակի։ Հայց դա ասում է, աշխարհում բոլորը ծիծաղում, ասում եթե դու քտում ես, չկա այդ փաստաթուղթը։ Ահա։ Ստորագրությունը կանչի, եթե դու քո ստորագրությունը հետ չես կանչում փաստաթղթի տակ, ուրեմն է մնացածին հետաքի չի կատարվել։ Ինչու՞ չի կանչում։ Ասուլիսի ժամանակ հստակ ասած միտք չունի հետ կանչելու, ինչու՞։ Որտե՞ղ երևի լեգիտիմացնում ապակա գործողությունները Ադրբեջանը։ Կամ միջանցքի գաղափարը։ Ռազմական գործողություններով Զանգեզուրի միջանցքի բացումը։ Հիմա տեսեք, տեսեք, հիմա Ադրբեջանը դա մենք արդեն տեսնում ենք, որ Ադրբեջանը դա մեր դեմ օգտագործում է, ասում եթե ստորագրությունը դա կատարի։ Մենք տեսնում ենք նույն հայ բնակության վերադարձի Արցախի մասին նույնպես Նիկոլ Փաշինյանն ասում է մեր շահերին դեմ, մենք չդիմացնում ճոսում։
նույն Էդմոն Մարիկյանը այդ բանը շատ ճիշտ է ասում, օրինակ ես շատ բաներ, որ ասում է անպայման պետք է հետ կանչեք, չէ, որ ասում է դու չես պահանջում այն կետերը, իրանք պահանջում են իրանք կետը, այն մնացած 8 կետերը դու չես պահանջում, չէ, փաստորեն ստացվում է դու, որովհետև ասում եմ միայնակ եմ մնացել ռազմավարական դաշնակից, ես գնացել Ադրբեջանի հետ գործարքների եմ գնում, հեշտ է ասել դուրս արի, դա կարող է բերել պատերազմ, ասում եմ ռազմավարական դաշնակից գնում է գործարքների, վերջերս պետ դեպի բացասիրան Պաշինյան Օբրայներ խոսում, ասում մեզա ճանապարհ, պետ պատմական հնարավորություննա կենտրոնական Ասիան կապել Թուրքիայի հետ, շրջանցելով Ռուսաստանը Չինաստան, բայց մենք սա համոզում ենք, որ Ռուսաստանը Ադրբեջանի ու Թուրքիայի հետ մեր դեմը պարզվում է ամերիկացիները ավելի շատ են ուզում այդ ճանապարհը լինի, հենց դեմ ասում խնդիրը նրանում է, այդ ամբողջ գործընթացի մասը ինչու՞մ է, որ միայն թե ռուսները չլինեն, ավելի ըստ արմունքի ավելի լավը թուրքերը լինեն, մենակ թե ռուսները չլինեն։ Իդեպ Թուրքիայի հետ կապված Փաշինյանը, որը տիկնոջ հետ գնացել է Միացյալ Նահանգներ մասնակցելու ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 79-րդ նստաշրջանին, հանդիպելու է ըստ թուրքական լրատվամիջոցների, հայկականների տեղեկություն չունի, այո, ըստ թուրքական լրատվամիջոցների հանդիպելու է Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ, գիտենք Էրդողանը շատ ակտիվ խոսում է այն մասին, որ կտակ Զանգեզուրով միջանցք, խաղաղության պայմանագիր կկնքեք, Թուրքիայի հետ սահմանը կբացեմ, ըստ ձեզ սա այդ միջանցքի հարցով քննարկում է լինելու այս հանդիպման օրակարգը, դա է լինելու թե չէ, ես կարծում եմ անպայման է թեմա, որովհետև մենք դասում ենք ուրիշ բացածիչան Թուրքիայի պաշտոնական նախարարի մակարդակով խոսում, նույնիսկ ժամկետն են ասում ԵՖԱ սկսելու գործեր Զանգեզուրյան միջանցքը, երբ ես հիմա կոնկրետիվը չնկատեմ, մոնտակա տարիներին նրանք արդեն ինվեստիցիաների չափը եւ այլն մստացումը մարդիկ այնքան վստահ են, որ իրենց ծրագրերում չեն էլ սպասում Հայաստանը թույլ կտա թե թույլ չտա, արդեն պլանավորում են, իշքան գումար պետք է ծախսվի, երբ պետք է կառուցվի եւ այլն, դա մի բանի մասին խոսում է, չէ՞, որ այդքան վստահ են մարդիկ, բայց Թուրքիան տեսեք տևական ժամանակ է խոսում այն մասին, որ այո, պատրաստ են այդ հայ-թուրքական սահմանը բացել, սահմանն էլ շարունակում է մնալ փակ, հիշում եք, չէ՞, նախկինում ասում են գոնե մի շատ ջան զիջը Ադրբեջանին, ըհը, կբացենք սահմանը, հիմա սա Արցախը գրավել են, էթնիկ զտում են արել, բայց չգիտես ինչու սահմանը միջեմա չի բացում, խոշոր հաշվով, երբ ընդդիմադիրները քննադատում են Փաշինյանի նրավարած արտաքին քաղաքականության համար, Փաշինյանը բերում է հետևյալ արդարացումը, որ անցել են ժամանակները, որ որևէ երրորդ երկիր կարող է քեզ պաշտպանել, դու ինքդ որպես երկիր պետք է քեզ պաշտպանես, դրա համար ինքը գնում է քայլերի, զիջումների, հանձնումների, միայն թե կարողանա այս 29743 պաշտպանի, ես ուրիշ բան եկա ասեմ, ցավոք ստի ներկայիս Հայաստանի իշխանության, ներկայիս քաղաքականությունը շատ լուրջ սպառնալիք է Հայաստանի համար, բացատրեմ ինչու, ցանկացած կոնֆլիկտ մամատ այսպիսի լուրջ պատմական ունի երկու, նույն հիմնականում այսպես երկու հանգուցալուսման ձև, մեկը այսպես ասած զիջումային կամ կոմպրոմիսային նայած տարբերակ, չէ, երբ որ երկու կողմը կամ մեկ կողմի զիջման արդյունքում կամ ես կոմպրոմիսի արդյունքում գալիս եմ մի հայտարարի, որ գտնում եմ, որ ավելի լավ այս վատ պայմաններով խաղաղությունը, քան նոր պատերազմ, դա մի տարբերակն է, բայց կա նաև երկրորդ տարբերակը, երբ որ դու ընդհանրապես ոչնչացնում ես քո հակառակորդին, այս Հայաստանի իշխանությունների անտաղանդ արտաքին քաղաքականության արդյունքում Բաքվում վստահ են, Բաքվում եւ Անկարայում, որ պատմական հնարավորություն է մեկընդ միշտ հայկական հարցը լուծել, ես չեմ ասում Հայաստանը չի լինի քարտեզի վրա, հասկանում եք, բայց այնպիսի կարգավիճակում մտցնել Հայաստանը, որ իշխանափոխություն լինի, միջազգային ֆոն փոխվի, որ երբեք էլ Հայաստանը տարածաշրջանում գործոն չլինի եւ իրենց պատկերացում նույնիսկ հնարավոր սպառնալի կենց համար չլինի, եւ այս զիջումների քաղաքականություն, այս անհասկանալի, երբ որ դու հարավանների հետ էս դաշնակիցների հետ էս հարաբերությունը փչացում, չստանալով որևէ լուրջ բան դրա դիմաց, բերում են դրան, որ Բաքվում ավելի են համոզում, որ ինչ զիջումներով գոնե բավարարվել ոչակի զիջումներով խաղաղություն կամ ինչ կոմպրոմիս, եթե պատմական հնարավորություն, որը կարող է երբեք չլինի, դուք նկատի ունեք Ադրբեջանը դառնա Հայաստանի բարեկամ, Ռուսաստանը թշնամի, այս քաղաքականությունն է տանում, բարեկամ չէ, այլ գեգեմոնը, նույնիսկ ոչ թե Թուրքիայից կախվածան ոչ լինի Հայաստանը, այլ Ադրբեջանից, նրանց ասած այն անկլավների պահանջը հանձնելու, որոնք պահանջվելու է, որոնք դնելու են նույն Սյունիք եւ Պարսկաստան կապող ճանապարհը վերածվել, Տիգրանաշենը նկատի ունի, այո, որովհետեւ եթե Վրաստանին գոնե այլ ընտրանքային ճանապարհներ ունենք, որոնք կարող է զարգացնել, բայց այդտեղ դա էլ չունես, դա ադրբեջանցիների վերադարձը Հայաստան, որը դառնալու է ներքաղաքական գործոն արդեն լուրջ, եւ այլն եւ այլն եւ այլն,
Արդարացումները եւ հիմնավորումները, որ այս ամեն ինչի պատճառը այն է, ինչպես ասում է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, որ մենք միչեւ հիմա իմացել ենք, որ պատերազմ լինի, կռիվ լինի, կզանգենք մեր դաշնակցին, մեզ կօգնի, սխալ ենք իմացել, մեր սպառնալիքը դա է եղել։ Այս ամեն ինչի պատճառը դա է։ Իսկ իրենք ինչ էին անում։ Հիշում եք հայտնի փաստաթուղթը հրապարակվել, թե ՀԱՊԿ-ը ոնց է զգուշացնում 20 թվի պատերազմի մասին, ինչ միջոցներ է առաջարկում անել։ Հայաստանը չգնաց է դրան։ Ինչու, որովհետև ինչ կար խորքում պայմանավորվածություն Ադրբեջանի հետ։ Կամ երկրորդը ավելի լավ պայմաններ վիճում եք, միչեմ իշխանությունը հացի պատասխանը չի տալիս։ Եթե քեզ ավելի լավ պայմաններ առաջարկում են պատերազմը կանգնել։ Ինչ դեր քեզ պատճառ հանցնում դու պատերազմը չես կանգնացել։ Ոչ ասեն դավաճան, ասել է, որ չասեն իրեն դավաճան։ Հա, որ բերեն շուշին բան, հանձնեն նոր պատերազմը վերջանա։ Բան Խալեթյան հիմնավոր չէ։ Նիկոլ Փաշյանն էլ է, չի ասում, ասում է, դե կարային ուժ ձևից նույն հացը լցեն, նույն հացուկն լինի, բայց զոհ է, պատերազմ չէ լինի։ Հիմա հացը այդ սխալի արդյունքը 5000 զոհն է։ Մի սերունդ է կոչված։ Իսկ դա պատասխանատվությունը։ Հիմա Ռուսաստանն է մեղավոր դրա համար։ Ասում են Ռուսաստանը մեղավոր է, որովհետև մեզ փորձում է ֆորպոստի տրամաբանությամբ պայել, անգամ հայրենասիրության մոդելն է ֆորպոստի տրամաբանությունը։ Այլ հայրենասեր ամեն ինչն է սխալ, նույնիսկ եկի ղեկավար պետք է հայրենասեր չլինի կամ բան, չայ։ Այդ արդեն դրանք այնքան անտամաբանական հայտ են, չեմ ուզում ասել, բայց դե ուրիշ բան է դա, գիտեսեք։ Մեզ փոցում են ասում են ռուսական գազից է պետք հրաժարվել եւ ադրբեջանական գազ գնելու պատրաստակամության մասին հայտնել էին։ Դե այդ մասին մը ստացում է սենց։ Ռուսաստանի գազը վատն է, որովհետեւ Ռուսաստանը Ադրբեջանի եւ Թուրքիայի ընկերն է, դաշնակիցն է, բայց ուղղակի Ադրբեջանից գազ գնելը այդքան լավ է արդեն, հա։ Չէ, իրենց դրամաբանություն հետեւյալն է. միայն Ռուսաստանից չգնեմ, Ռուսաստանից գնեմ, Իրանից գնեմ, Ադրբեջանից գնեմ, որ ռուսից միշտ չվախենամ, որ գազը կարող է թանկացնել։ Ահա, բայց անընդհատ լավ հարաբերություն ունի։ Կամ Պարսկաստանից քիչ ուզում գնես։ Դուց վստահես, որ Պարսիկներն էլ քեզ գազ չեն վաճարի, որովհետև պրոարևմտյան Հայաստանը խնդիրներ ունելու նաև Պարսկաստանի հետ։ Ուստի մենք հիշում ենք շատ հայտնի այցը ամերիկացի պաշտոնյա 2018-ին Բոլտոնի եւ այն պատգամները մստացում են ովքեր են վատ ռուսենը պարսիկները դամա ով կարա մենակել գազ տալած շատ ժամում մնում Ադրբեջանը վախը անընդհատ ռուսաստանից ինչով է պայմանավորված հեղաշրջման փորձ են անում ֆորպոստ են ուզում Հայաստանը դարձնել ռուսական գազից հրաժարվել Ադրբեջան վախը ինչով է պայմանավորված որովհետեւ ցավոք չէ հայաստանի իշխանությունը աշխարհական ուղղությունը փոխել է Եվ առաջնորդվում են արդեն ոչ թե իրենց երկի, իրենց ժողովրդի շահերով, այլ ցուցումներով, որոնց տամ են Վաշինգտոնից եւ Բրյուսելից։ Բայց ինչպես են փոխել, որևէ կառույցից դուրս չեն եկել։ Նայեք, նույն ՀԱՊԿ-ից ծիծաղել է, դա էլ է ծիծաղելու։ Ասում է, մենք դուրս չենք, բայց անենց են կան, որ մեզ դուրս բերեն կազմակերպել։ Դա է ծիծաղելու, եթե դու ուզում ես քայլ անես, եթե ուզում ես քո հանդեպ հարգան գոնե լինի, նույնիսկ համաձայն չլինելով գոնե քեզ հարգեն, դու պետք է ասես, մենք համաձայն չենք այս կազմակերպության քաղաքականության հետ, մենք դուրս ենք գալիս, բայց ոչ թե այնպիսի քայլեր անես, որպեսի քես այդ կազմակերպությունից դուց անեմ, դու ասում ես, դե ես չէլա, ինձ հանեցին։ Դե հանում։ Ինչու՞ իդեպ չեն հանում։ Դե որովհետև ժամանակը, դե ընդհանրակարգը կա մոտ 2 տարի է տևելու, որ պետք է չվճարես բյուջեի, եթե չեմ սխալվում, մոտ 2 տարի պետք է չվճարես։ Ու դա ինչու՞ հատը նոր հացը կարող է դրվել։ Ինքը տեսեք, եւ նալին է հասկանում, եւ մեխին ախը։ Որովհետև ռուսական կողմն է դա շատ լավ հասկանում, ասում է, եթե ուզում ես դուս գալ, մը դու պետք է այդ քայլը անես, որպեսի հետո ամբողջ պատասխանատվությունը քո քայլի կգրես դու։ Ինչ է նշանակում ամբողջ պատասխանատվություն դուրս եկավ ՀԱՊԿ-ից, ինչպեսի Հայաստանն է կունենում։ Հնարավոր տնտեսական սահմանափակումներ Հայաստանի հանդեպ։ Բայց ԵԱՏՄ-ից դուրս չի գալիս։ Եկեք հիշենք Սփյուռքի այդ համաժողովի ժամանակ մեկ ասում է ՀԱՊԿ-ը սպառնալիք է, երկու նախադասություն հետո ասում է մենք ԵԱՏՄ-ի հետ մտադիր չենք հարաբերություն խզել։ Ասում է ԵԱՏՄ-ը դե ձեռքն ու ամեն ինչ պահպանեն, հետո ասում է բայց եթե ԵՄ-ի հնարավորություն լինի ԵՄ-ը եւ մտնելու իհարկե Բաշենթով։ Բայց ԵՄ-ից իրենց չեն հրավիրել, ամբողջ քննիրը հենց դա է։ Դե դա ասում եմ, տեսեք, դա մենք գալցանք մեր հարավան Վրաստանի օրինակին, որ ասում եք Ռուսաստանը ճշտամի եւ այլն։ Վրաստանի իշխանությունը նույնիսկ հիմա պրոարևմտյան է, բայց մարդիկ ասում են, գիտեք ինչ, մենք չենք ուզում գնանք քայլերի ցուցումներով որոշ մայրաքաղաքներից, որոնք բերել են մեզ լուժ վնասների, նո Ռուսաստանը դա կարող է որոշակի դաս վատ հետևանքներ, բայց լուրջ չի լինելու Ռուսաստանի համար, իսկ մեր համար շատ լուրջ հետևանքներ ունենալու տնտեսական եւ այլն։ Ու մենակ դրա համար այդ խնդիրներն են այդ իշխանությունները։ Եթե դու առաջնորդվում ես քո երկրի շահերով, քո ժողովրդի շահերով, այլ ոչ թե ցուցումներով։ Հայաստանի իշխանությունները պատրաստ են այդ խաղը մտել են, որպեսզի օգտագործվեն Ռուսաստանի դեմ, ու հասկանալի է, չէ՞, որ դրան դեմ Ռուսաստանը մենք տեսնում ենք Ուկրաինայում Ռուսաստանը ոնց է արձագանքում, երբ որ գտնում է, որ իր դեմ փոցում են օգտագործում նույնիսկ շատ բարեկամ մոտիկ երկի ժողովուրդ։ Իսկ Հայաստանի իշխանությունը դրան
իրենց պատասխանատվություն չեմ ուզում տալ, որ ինչ հետևանքներ ունենալու դա։ Արդեն Եվրոպայից, Ամերիկայից մեզ խորհուրդներ են ինչու պատասխանել ցուրտ մի քանի ցուրտ ձմռանը։ Գնալեք, արդեն 90-ականներին ապրել ենք այդ ցուրտ ձմռները։ Պարոն Խալաթյան, հնարավոր է Փաշինյանի արտաքին քաղաքական կուրսը ձեզ համար ավելի պարզ լինի Վրաստանում ընտրություններից հետո։ Գուցե ժամանակ է ձգում տեսնի Վրաստան ինչ է տեղի ունենում ըստ այդմ դիրքավորվի։ Ես չի ասի, որ հենց ինքը ավելի շուտ գիտեք ինչ Փաշինյանը իր արտաքին քաղաքականությունը այդ ուղղվածությունը հստակել դեպի արևմուտք, խզել հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Մենք տեսեք նույն Պարսկաստանի հետ միակ երկինն է, որ բաց այդ ասում է, որ թույլ չեն տալիս հաց, իսկ ինչու որևէ զորավարժություն չեն կանոն Պարսկաստանի հետ, ինչու որևէ նույնիսկ չի ուզում այս մարդը պատերազմի պատրաստվել, ասում են խաղաղություն, ի՞նչ զորավարժություն։ Դե բայց մեր հարևանն է ամենթատ Թուրքիան, Ադրբեջանը տարես տարի մեծացում են զորավարժությունը։ Ոչինչ, ինքը ցույց է տալիս, որ կառուցողական է եւ դա խաղաղություն չէ։ Ես գտնում եմ, որ հասկանում եմ, որ Ռուսաստանի նրա համար չեն Հայաստանից դուրս բերում որոշ երկներ ուժը, որպեսզի այնտեղ գա եւ ամբողջ դիրքը Պարսկաստանը, որտեղ այդ քաղաքականության արդյունքը այդ երկու երկրների դեմ։ Դա մը Նիկոլ Փաշինյանի ուղղվածությունը հստակել դեպի արևմուտք Ռուսաստանի հետ Պարսկաստանն ու Պարսկաստանի դեմ ցած բացայ չէ, բայց Ռուսաստանի դեմ բացայ այդ կապերը խզել, որտեղ շատ մոտիկ են, սերտ կապված են Ռուսաստանի հետ, բայց գլխավորը սեփական իշխանության պահպանումը։ Դա մայ հենց նա դերում է, որ դա կարող է լուծ աջակցանքի բերել Մոսկվայում, իսկ դա կարող է խնդիրներ ներկայացնել, մի պա դա հանդարտվում է, հետո հենց մարսում են կոպիտ ասած այդ արածները նախին, էլի առաջ են գնում։ Դա մայ Վրաստանի ընտրությունները շատ կարևոր լինելու տարածքի շրջանի համար, որը շապով ազդելու են նաև Նիկոլ Փաշինյանին, բայց հիմն էլ եմ ասում, հիմնական բանը, որ ազդելու է Նիկոլ Փաշինյանի արտաքին քաղաքականության վրա, դա ներքաղաքական իրավիճակն է։ Այսինքն նկատի ունեք, Նիկոլ Փաշինյանը վերադարձել է ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանի կարգավիճակին, հիշում ենք ԵԱՏՄ-ի հետ կապված ինչ-որ ձևակերպումներ էր անում ազգային ժողովում։ Չէ, նայեք, ԵԱՏՄ-ի դեմ ինքը չի քն, հիմա դա բացա է այտենց քննադատություն չի դնում, որովհետև Հայաստանի տնտեսությունը դա շատ սերտ կապված է Ռուսաստանի հետ, ես չեմ էլ պատկասում ո՞նց եմ։ Հակառուսականության ալիքի է, հասկանում է, որ եթե նույնիսկ այս բան գնա նաև ԵԱՏՄ-ի դեմ, դուս գայվան դա լուճ հետևանքներ ունենալու Հայաստանի տնտեսության համար, դա բերելու է սոցիալական ճգնաժամի լուճ Հայաստանում, եւ դրա արդյունքում բոլորի համար հասկանալի է, դա ունենալու է լուճ քաղաքական ներքին քաղաքական ճգնաժամ։ Ռուսաստանում էլ դա հասկանում, դրա համար շատ հանգիստ են վերաբերվում հապկի վերաբերյալ ցանկացած հայտարարություն։ Ռուսաստանում դա ուզում են հասկանալ, որ գիտեք ինչ, եթե դու ձեզ այդ եմ ասում, մի քանի անգամ արդեն հայտարարություն եղել է նույնիսկ ուղարկի, որ եթե ձեզ թվում է դու քաղաքական ոլորտում փոխում եք հարաբերությունը, բայց պահպանելու եք ձեր համար ձեռնտու հարաբերությունը տնտեսական ոլորտում, այդպես չի լինելու, երկուսը միասին են գնում։ Դա մայ տեսնենք այդ քաղաքականության արդյունքը ինչի են դահանգելու։ Պարոն Խալաթյան, ոչ ընդդիմադիր պատգամավորներն են տեղյակ, թե խաղաղության պայմանագիր ասվածի այդ 13 համաձայնեցված հոդվածը որոնք են, 3 չհամաձայնեցվածը որոնք են, ոչ այդ մասին բարձրաձայնում է իշխանությունը, լավ ըստ ձեզ խաղաղության պայմանագիրը միջև տարեվերջ իրենք կկնքեն, ինչ կունենանք։ Ճանկացում։ Բավելի եմ ասում, գարցենք նրան, ինչ որ ձեզ ասել էի, որ Ադրբեջանում եւ Թուրքիայում կացվում է պատմական հնարավորություն է հացը հայկական գործոնը վերջնականապես չեզոքացնել տարածաշրջանում։ Դա մայ նրանք չեն գնում ստորագրելու նույնիսկ ֆորմալ միփաստաթու, որը գոնե ո՞ւել եմ ասում, ֆորմալ կսահմանապակի իրենց հետագա գործողությունը Հայաստանի դեմ։ Մենք տեսնում ենք նույն սահմանության փոփոխության պահանջը, իսկ դա հասկանալը նույնիսկ ցանկության դեպքում շատ արագ չի կարելի Նիկոլ Փաշինյանի ԱՄՆ-ի մտություններն են, որը չգիտես ով է հաղթելու եւ ինչ հետևանքներ ունենալու եւ նույնիսկ մոտ կեստալի կարդ բլանշ ունենալու Ադրբեջանը գործողությունների միջև նոր վաճակազմը մտնի գործի մեջ, այլն ուկրաինական պատերազմը, որը սահմանափակում է Ռուսաստանի ձեռքերը, մենք տեսնում ենք մեր ձավոր արևելքում ինչ զարգացումներ են, որ շատ հնարավոր է բախումը Իսրայել Պարսկաստան չնայած Պարսկաստանի իշխանությունները ամեն ինչ անում են խուսափելու, բայց մենք տեսնում ենք Իսրայելը ինչ գործողություն է գնում Լիբանանում եւ այլն եւ ոչ միայն Հազայի հետ հատվածում։ Դամայ Բաքվում գտնում են, որ ինչու՞ս գնալ մի բան ստորագրելու, երբ որ դու չստորագրելով անընդհատ կարողանում ես նոր զիջումներ գործես հայկական կողմից, բայց դեռ էլ հետաքրքիր, օրինակ մենք խոսացինք, չէ՞, հապկի հետ կապված եւ այլն։ Հիմա տեսեք, նույնիսկ Ադրբեջանի ԱԳՆ-ն է ծաղրում Հայաստանին, ասում է, գիտեք ինչ, ասում է, մենք առաջարկներ ենք ուղարկել, վերենկալել այն կետերը, որոնց ես դուրս չի գալիս, դելետ են արել, ուղարկել են հետ, ոնց որ այդ դելետ փաստաթղթից դելետ անելով այդ հարցը դուրս են գալիս։ Դե փաստորեն սահմանագծում սահմանազատում ասվածը դրել են, առանձնացրել են մի կողմ Սյունիքի
մարզի այդ 42 կիլոմետրանոց ճանապարհի ճակատագիրը առանձնացրել են։ Հասկանում չէ, բայց գիտեք չէ, տրամաբանությունը ո՞ն է, չէ՞ տրամաբանական, որ եթե դու քեզի հարգում, դու ինքդ չեմ ասում ոչինչ, դու երբ քեզ ես հարգում, դու քեզ մեծ առաջակ են ամ այդպիսի գործնական, որ գտնես քո շահերին դեմ եկամ համաձայն չես, իրեք տարբերակա կամ մերժում ես միանգամից, ասում ես չես համաձայն չեմ, կամ ասում ես, կամ ընդունում ես, կամ էլ երկ տարբերակն քննարկում ես, ասում ես արի մի հատ փոխզիջումային տարբերակն, բայց ոչ թե քո պատկերացման ոչ ասում ես չէ, ուղղակի ես ջնջում ես քեզ դեմ всё հարցը կորա։ Փաստորեն ստացվում է այս մարդու մոտ բոլորի մոտ մանևրել, տարխոսումներ չանել եւ պահել իշխանությունը։ Չէ, իշխան։ Սա քաղաքական կրիզիս չի առաջացնում։ Չէ, բասե, դա ստացվում է երկի ներսում է ստացվում, բայց դա արդեն ուրիշ ձև է խոսում հենց մեր մասին, բայց դրսում չի ստացվում։ Ինչպես չի ստացվում։ Արևմուտքը շարունակում է պաշտպանել Նիկոլ Փաշինյանին։ Սամանների մասին է, նույն անկլավները չհանձնելու մասին, սկզբից ասում են, չէ, հետո բան հանձնին, չէ։ Հենց մի քիչ ճնշեց Ադրբեջանը։ Արցախի հետ կապված հիշացրիշում եք, չէ՞, կարմիր գիծ է։ Այո, նույն Միացյալ Նահանգների համար կարմիր գիծ է։ Դա մայր այ մեր հասարակությունը պետք է հասկանա, որ այսպիսի քաղաքականությունը մենակ մեզ վնաս տալիս։ Ոչ Ռուսաստանին, ոչ ԱՄՆ-ին, ոչ առավելևս Թուրքիան կամ Ադրբեջանին, իրենք ինձ ուզածին հասնում են։ Իշխանությունը այդ հասարակության ասում է, պատերազմ կարևորը չեմ վերում ձեզ։ Մեծ պատերազմ չէ։ ԱԳՆ-ի հայտարարությունը ո՞ն է, որ Ադրբեջանը պատասխանում է պատերազմի մակի այդ կլիմայ կոնֆերանսից հետո։ Ավելի հայ կամ օնակ գյուղերը Տավուշում հանձնելու պատրվակը ո՞ն է, եթե չհանձնեն պատերազմ է լինելու։ Ես ստացվում է դու 4 տարի իբր աշխատում ես պատերազմ չլինի, բայց արդեն դու ես հայտարարում, որ շատ հավանական է պատերազմ։ Հետո էլ ասում ես նույնիսկ փաստաթուղթը ստորագրենք, որևէ մեկը չի աշխավորում, որ պատերազմ չլինի։ Դա է քաղաքականության արդյունքը։ Համամիտ եք, որ եթե նոյեմբերի 9-ը Փաշինյանը չեղարկում է, դա բերում է պատերազմ, որովհետև ռազմական գործողությունները դադարել են այդ փաստաթղթով։ Չէ, չեմ կարծում, որովհետև հակառակ ասեմ, նույն տրամաբանությամբ կարելի ասել, եթե դու ցոս տարագույնը պահպանում ես, դու հիմք ես տալիս Ադրբեջանին ուժով պահանջել այդ փաստաթղթի կատարումը։ Սա մի քիչ բարդ հարց է, հասկանում եք։ Համար դու պետք է հմուտ դիվանագետը պետք է այդպիսի իրավիճակներում թակարդնում չհայտնվի, դամար ես չեմ կացում, դու պետք է կամ ընդհանուր կանգնես բոլոյն հայտարարես, որ փաստաթուղթը չի գործում, դամար ես իմ ստորագրությունը հետ եմ կանչում, որտե մյուս կետերը չեն լինում, կամ պահանջես այդ կետերի կատարումը, դրա այդ պայմանով ես քո այդ 9-7 կետի կատարումը, կամ էլ կատարես, հասկանում ես, բայց այն տարբերակը, որ ընտրել է Հայաստանի իշխանությունը, հակառակը դա թույլ է տալիս Ադրբեջանին միջազգային բոլոր հարթակներում, լինի արևմտյան, ռուսական եւ այլն, ասել գիտեք ինչ թուղթ կա, փաստաթուղթը կա, Հայաստանը հետ չկանչելով ստորագրությունը փաստացի ճանաչում է այդ փաստաթուղթը, իշքան էլ ուզում է այլ հայտարարություններ անի, բայց փաստացի մենք տեսնում ենք, որ նույն Նիկոլ Փաշինյանը չեմ կանչելու։ Ես էլ ու Ադրբեջանը ես էլ ուժով վերցնելու եմ այն, ինչ գտնում եմ, որ իմն է։ Չի ասել միջազգային հանրությունը այդ փաստաթուղթում այլ կետեր էլ կան, Ալիև չես արել, արա նոր կխոսենք։ Հիմա խոսենք շատ լավ թեմա բացեցիք, միջազգային հանրությունը։ Մենակ հիշում եք, չէ՞, մեր իշխանությունը եւ պրոարմենիան թե ինչով է բացատրում, որ խաղաղության պայմանագիր կամ անվտանգությունը Հայաստանի կապովի միջազգային իրավունքով։ Հիմա հաց Ադրբեջանը կոպտորեն խախտել է թե ՄԱԿ-ի դատարանի որոշումը, թե եվրոպական մարդու իրավունքների դատարանի որոշումը, որոնց իտաբեցունը միջազգային քրեական դատարանի այս երկու դատարանի իրավասությունը ինքն է ճանաչում, որտեղ անդամ է թե ՄԱԿ-ի, թե Եվրոպայի խորհրդի։ Հիմա խախտել է, որովը հետևանք ունեցել է, միջազգային իրավունքով արգելված է էթնիկ զտումներ եւ այլն, արել է որևէ մեկը միջազգային հանրությունից որևէ արձագանք եղել, ավելին ասեմ, նախկինում ՆԱՏՕ անդամ երկրները ուղղակի չէին վաճառում զենք Ադրբեջանին, դե Թուրքիան չհաշվեն կամ նույն ամերիկյան տեխնոլոգիաները, որոնք այն իսրայելական զենքում եւ այլն։ Հիմա մենք տեսնում ենք Իտալիան է զենք վաճառում, Չեխիան է զենք վաճառում, Սլովակիան է զենք վաճառում, միջազգային իրավունքի կոպտագույն խախտումներ անում Ադրբեջանը։ Փաշինյանի տրամաբանությամբ Արցախի պարագայում, եթե միջազգային հանրությունը չի արձագանքել Հայաստանի պարագայում ցանկացած խախտման կարձագանքը, Հայաստանի սահմանները լեգիտիմ են։ Ես ես հիշացնեմ, որ 21 թվականի այդ ագրեսիայից հետո Ադրբեջանի Հայաստանի նկատմամբ եւ 22-ին, հատկապես 22-ին, այդեն Եվրոպարլամենտում քննարկում էր գնում, պատգամավորները կոչ քննադատում են Ադրբեջանին այնտեղ բորելն էր արտաքին քաղաքականության պատասխանատուն Եվրոմիության, եւ այնպես է, չեմ հիշում, որ եկի պատգամավորը հաց են ճեսած, ասում եթե Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ են կնդունում Ուկրաինայի դեմ հարձակման վրա, ինչու Ադրբեջանի դեմ չեն կնդունում, նույն բանն է, ու բորելը ճանաչելով, որ դա նույնն է գործողությունները, ասած, բայց չէ, Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ չի լինի, ավելին ձեզ ասեմ,
էթնիկ զտմումից մի քանի օր հետո Ադրբեջանում, Արցախում Ֆոն դեր Լայենը Եվրոհանձնաժողովի նախագահն ասաց հպարտությամբ հայտարարեց պարտավորեցին Ադրբեջանի հետ, որ ավելի է մեծացնելու ծավալները գազի արտահանման Եվրոպա։ Դա էլ պատասխանը։ Դա մա ինչ արդեն Հայաստանի սահմանների վրա հարձակում եղել է, ուժի գործադրում եղել է, դա կոպտագույն խախտում է միջազգային իրավունքի։ Էլ ի՞նչն է փոխվելու։ Իդեպ ասուլիսի ժամանակ ասած մտադիր չէ ռազմական ճանապարով այդ ադրբեջանի օկուպացրած տարածքները հետ վերադարձնել, դրանով ինչ մեսիջ է հղում եւ նույն միջազգային հանրությանը եւ օկուպացիան։ Դա ասում է, որ ովը մեկ հետ դա օգտագործել են ադրբեջան, ասել են դա Հայաստանը չի, դա մասին չի մտակում, դուք չեք մտակում։ Կամ էլ գիտեք է թեման այնպեսն է, որ կարող են անվերջ խոսանք նույն Սիրիան, ովը մեկը կասկածի դա դնում է Սիրիա կամ Իրաքի սահմանները։ Չէ։ Բայց Թուրքիան մտել է օկուպացիա, ովը հետևանք Թուրքիան է դա ունեցել է։ Չէ։ Իսկ ինչու է կարծում, որ նույնիսկ ճանաչելով Հայաստանի սահմանը, մտնելով օկուպացնելով այդ տարածքները, դա հետևանք է ունենալու։ Եթե հիմա չունենում։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցակիցս Հայկ Խալաթյանն էր, այսքանը ցտեսություն։